Ես ճիշտ ասած մի շատ կարևոր Ուզում եք Կոնտրացատով, մի շատ կարևոր դիտարկում էի ուզում անել, մի փոքր որ ավելի առարկայական էլի իրիկն։ ուզում եք իմ Տեսեք, հա, Դավիթ Պիպոյան, սննդի ռիսկերի գնահատման կենտրոնի ղեկավար, նաև միջազգային փորձագետ, ասեմ նաև շատ կարևոր դիրք ունեմ, այս պահին ոչ մի կողմի շահ չունեմ, այսինքն շատ հստակ մենք պետք է հասկանանք ուղղակի միջազգային լավագույն փորձը եւ գործադիրի եւ մասնավորապես մեր կառավարության քաղաքականությունը։ Տեսեք, ես չեմ հիմա տա անունը, որտեղ բիզնես էթիկայով ընդունված չի պատվիրատուի անունը տալ, բայց անցած տարի շատ խոշոր հայ ներդրող, որը որ ուզում էր Հայաստանում լաբորատոր բիզնեսի մեջ ներդրում իրականացնել, ինքը պատվիրեց ոլորտի տնտեսական գնահատում, այսինքն շատ կարևոր է, որ մենք այսօր հենց այս հանձնաժողովում ենք ու քննարկում ենք այս հանձնաժողովում, եւ այդ ներդրողը, որը պատրաստ է շատ մեծ փող ներդնել, ինքը հասկացավ, որ տնտեսապես անարդյունավետ է լաբորատոր ոլորտում մասնավոր բիզնես ունենալ, ինքը այդ ներդրումը չարեց։ Ու հիմա ասեմ ինչի ինքը չարեց, որտեվ այդ ծրագրին անձամբ ես ինքս մասնակցել եմ որպես փորձագետ կետ ծանոթ եմ, նաև պարոն Գևորգյանը բոլոր այն հարցերը որ տվեց, հա, մենք այսօր ոչ թե պետքա քննարկենք մասնավոր լաբորատորիա, թե պետական լաբորատորիա, պետքա իրականացնենք մասնավոր գործունեություն եւ մասնավոր գործառույթ եւ պետական գործառույթ։ Սննդի անվտանգության ոլորտում մենք լուրջ խնդիր ունենք այն տեսանկյունից, որ տեսեք, եթե ամբողջ աշխարհում կա եւ պետական լաբորատորիա եւ մասնավոր լաբորատորիա, եւ լաբորատորիան ինչ են ասում, պետությունը քաղաքականությունը սահմանում է խաղի կանոնով, ասում է, եթե դու գնալու ես հասып համակարգով տնտեսվարողների ու բիզնես օպերատորների ինքնագնահատում անես, դու պետական տենդերի մասնակցելու իրավունքից զրկվում ես, ուզում ես պետական եղի, ուզում ես մասնավոր եղի, այսինքն չես կարա դու գնաս համ այդ անուններով, հա, ասենք տամ 5 տնտեսվարող սուբյեկտ, ասենք աշտարակի, Մարիաննայի անալիզները դու ես անում, հետո պետական մոնիտորինգի ժամանակ դու գնաս նույնի նմուշ անես, որտեղ դու շահերի բախում ունես այդ լաբորատորիայի հետ։ Հիմա երկրորդ կարևոր խնդիրը, որ ունենք, ես ուզում եի տնտեսական կողմը ներկայացնել, էլի, ես շատ կարևոր է, որ այսօր նաև մեր տեսչական մարմինները կան, համ օրենսդիրը կա, համ գործադիրը կա, մենք ունենք շատ բացեր։ Տեսեք, տնտեսական առումով մենք մի հատ կարևոր պայման ասեմ ձեզ, որ հասկանաք, թե մասնավոր բիզնեսի զարգացման համար մենք որպես պետություն մեր սխալ որդեգրած քաղաքականության առումով ինչքան վնաս ենք կրում։ Հասып համակարգ ասում է անկախ նրանից դու հայտարարագրում ես անում, ինչ ուզում ես արա, կա հստակ մոնիտորինգի հաճախականություն եւ անխտիր բոլոր սննդի բիզնես օպերատորները պետք է այդ անալիզները անեն։ Մենք հաշվարկել ենք հայաստանյան լաբորատորիաների գներով, դա ամսական 120-ից 150 հազար դրամ է, որը տարեկան անում է 1.5 միլիոնից 1 միլիոն 800 հազար դրամ։ Մենք այսօր տեսչական ստուգումներով բնականաբար այդ օբյեկտը եթե չին գնում ստուգման տակ նրա մոտ չեն գնում, ես ինքս աուդիտոր եմ, գնում եմ տեսնում եմ, որ այդ մարդը այդ անալիզը չի անում, ու ինքը որևէ պատասխանատվության անալիզները չանելու համար չի ենթարկվում։ Երրորդ տարում ինքը կընկնի ստուգման տակ, երրորդ տարում իրան կանենք 300 հազար դրամ տուգանք, երրորդ տարում։ Հիմա տեսեք, այս տնտեսվարող սուբյեկտը եթե 1.8 միլիոնի պայմանագիր ունենա, լաբորատորիայի մուծած ԱՀ-ն 3 տարով 3 անգամ ավելի շատ կլներ, քան տուգանքը, որ պետությունը գնում անում այս տնտեսվարող սուբյեկտներին։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք այսօր որպես պետություն ոչ թե քննարկենք պետական լաբորատորիա մասնավոր, այլ պետական վերահսկողությունը իրականացնենք այն եղանակով, որ մասնավոր լաբորատորիան, տեսեք, տիպիկ օրինակ բերեմ, ես քանի որ 2010 թվից բոլոր լաբորատորիաների հետ իդեպ աշխատում եմ, այստեղ չկա տես լաբորատորիա, որի հետ չեմ աշխատել։ 2010 թվականից այս ոլորտում այդ փոփոխությունները, որը իրականացվել է, 10 թվին մենք եկեք անկեղծ ելնենք, այս ոլորտում ոչ մի բան չունենք։ Ոչ մի բան։ Միջազգային հավատարմագրումները արվել է 2010 թվից հետո, մասնավոր լաբորատորիաները, ստանդարտ դիալոգը տոնուսլեսը, հետո պետական լաբորատորիան միացավ ՀԲԼՑԿ-ն, այսինքն ոլորտում շարժը մտավ։ Ստեղ մի շատ կարևոր մենք խնդիր ունենք։ Այն ժամանակ պարզ ասեմ, բացի X-Lab-ից ոչ մի լաբորատորիա չկար, որ նորմալ անալիզեր անում, այդ հետո մեր մոտ ոլորտը զարգացավ։ Բայց պետական քաղաքականությունը ինքը լրիվ սխալ էր գնում, մասնավոր բիզնեսը չէր զարգանում։ Հիմա տեսեք, տարիներ շարունակ սննդի անվտանգության պետական վերահսկողության բյուջեն եղել է 10 միլիոն դրամ։ Այսինքն 10 միլիոն դրամը ինքը 5 հատ 6 հատ նորմալ պայմանագիր է։ Հիմա պետությունը եթե հայտարարեր, որ մասնավոր, եթե դու աշտարակ Կաթի Մարիան այդ անում ես չես մտնում, մասնավոր լաբորատորիան կասել է ի՞նչ փողա որ այդ 10 միլիոն դրամ է, ես կգրամ 20 հատ 1.5 միլիոնանոց պայմանագիր կանեմ 30 միլիոն կունեմ, իսկ պետք չի քո 10 միլիոնը։ Դրա համար մեր մոտ մինչև այս ինվենտարիզացիան չարվի գործառույթների։ Հիմա պարզ բան ասեմ, մենք այսօր ունենք ոլորտներ, ես այն օրը պարոն Ավետիսյանին էլ եմ ասել, որ այս կարանտինը որ անցնի եւ իրան
եւ տնտեսական մրցակցության պաշտպանության հանձնաժողովի նախագահին նամակ եմ գրելու։ Մենք ոլորտում ունենք խայտառակ իրավիճակ, մարդիկ առանց գրանցման այսօր դիետիկ ուտելիք անունը դնում են դիետիկ, հայտնի անուններ են, բոլորդ գիտեք, այսինչ դիետիկ, այսինչ ֆիթնես, առանց գրանցման, առանց լաբորատոր փորձաքննության, ոլորտում գործունեություն են անում, բիզնես գործունեություն։ Այսօր մարդիկ թեյեր են արտադրում, ասում են կորոնավիրուսի համար լյուգոլ են արտադրում, վիտամին C, ես անձամբ դիմել եմ Պարետատուն, անձամբ 15 օր հետո այդ էջը դեռ բաց վիճակում էր։ Անձամբ ես եմ դիմել Պարետատանը, հետո նաև լրատվականներին եմ խնդրել որ այս ոլորտին անդրադառնան, եթե մենք հիմա նորից պետքա թողենք ոլորտը այս կանոնակարգման մեխանիզմով, այսինքն եթե մենք չենք գնում պատժում այն տնտեսվարող սուբյեկտին, որ ասում է իմ ուտելիքը դիետիկա, պարզ ասեմ, որ մեկը չգիտեք, որ այսօր շուկայում ածուխով հացը, ածուխով լավաշը իրացնում են տարբեր սուպերմարկետներում, անունը դնում են դիետիկ հաց։ Դա երբևիցե եթե գրանցման գար, դա ոչ մեկ չէր գրանցի այդ ապրանքը։ Այսինքն իմ ասածը այն է, որ մենք որպես օրենսդիր գործադիր ոչ թե պետքա գործառույթներ շատացնենք մեր պուակների համար, որ իրանք անեն, այլ հակառակը պետքա պետական վերահսկողություն անենք նենց, որ մասնավորը ոչ էլ ուզենա մտնի ու հավատացեք, ես այդտեղ բոլոր լաբորատորիաներին տեսնելով, հա, ոչ մեկ ինքը իր մասնավոր գործը թողած, որ այդքան տենդերի թուղթ լրացնել, այդքան պետականի տակ մտնել, ոչ մեկն էլ չի ուզենա, բայց այսօր այդ ներդրումները չի արվում, այսօր մենք 2011 թվականին, երբ որ կառավարությունը մի անգամ հետաձգեց հասып համակարգը, ես այն ժամանակ եւս ասում եի, որ դա լաբորատոր բիզնեսը ոչնչացնելու է, որտեղ այդ մասնավոր բիզնեսը չի կայանալու, ամբողջ աշխարհում մասնավոր լաբորատորիան գնում է ՀԱՍՊ-ի սպասարկում անում։ Եկեք, այսօրվա ԱԺ-ի քննարկումից հետո նաեւ պարոն Ավետիսյանն աստեղ, թող իրանք մի հատ մոնիտորինգ իրականացնեն, կամայական 30 տնտեսվարող սուբյեկտի մոտ, եկեք տեսնենք 30-ից քանի տոկոսն է պատշաճ ՀԱՍՊ-ով լաբորատոր փորձաքննություն անում։ Ուզում եք ես հենց հիմա այդտեղ ստավկեն անեմ 10%-ից քիչ։ Այսինքն մենք եթե սա կանոնակարգենք, այդ դարձնենք 100%, մասնավոր լաբորատոր բիզնեսը Հայաստանում այնքան կծաղկի, որ բոլոր լաբորատորիաները կգան գործադիրին է, օրենսդիրին է, շնորհակալություն կհայտնեն կգնան, բայց այսօր այս խնդիրները համակարգված չի։ Հայաստանում սննդի անվտանգության ոլորտում ապօրինի գործունեություն ծավալող տնտեսվարողները շատ մեծ թիվ են ու այս նաև հիմա գիտեք, տեսչական մարմինը շատ սահմանափակ գործառույթ ունի, պետքա լինի անպայման բողոք, պետքա լինի սպառողի բողոք, դրա հիման վրա ես ինքս պարոն Ավետիսյանին բազմիցս տարբեր ոլորտների խնդիրներ եմ ասել ու հիմա էլ ասել եմ կարանտինը ավարտվի նաև գրություն եմ գրելու այսօր մարդիկ բիզնես են անում էլ դիետիկ էլ նի հարացնող ոչ մի գրանցում չունեն ոչ մի լաբորատոր փորձաքննություն չեն իրականացնում շնորհակալություն